Բարև ձեզ, Ամեկ Պլյուսի եթերում հարցազրույցն է եւ այսօր մեր տաղավարում է ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր եւ եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Արման Եղոյանը։ Բարև ձեզ, պարոն Եղոյան, շնորհակալություն մեր տաղավար գալու համար։ Թեև 4-րդ օրն է, որ Հայաստանում կարելի ասել մոլեգնում է նախընտրական քարոզարշավը բառից բուն իմաստով, որովհետեւ մոլեգնում է, ընթանում է։ Վատ բաներն են մոլեգնում։ Այնքան շատ են մեղադրանքները, որ կարելի է նաև նման բացական երանգել տալ, այո, բայց այնուամենայնիվ իմ հարցաշարի մի զգալի մաս վերաբերվեց ռուսական թեմատիկային, այսպես ասած, որովհետև վերջին շրջանում Ռուսաստանից հնչող հայտարարությունները ավելի են շատացել եւ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը մայիսի 9-ին հայտարարել է, թե Երևանը պետք է հնարավորինս շուտ հստակեցնի դիրքորոշումը Եվրամիությանը կամ Եվրասիական տնտեսական միության անդամակցելու հարցում եւ այդ դեպքում հնարավոր կլինի քաղաքակիրթ բաժանման ճանապարհով անարգել այսպիսի ընթացք ունենալ։ Սա կարծեք թե եթե չասեմ ուլտիմատում, այնուամենայնիվ պահանջ է ներկայացում, եթե նախկինում երկրորդ, երրորդ մակարդակով էր նման պահանջներ ներկայացվում Հայաստանին, հիմա արդեն առաջին դեմքով է, Պուտինի դեմքով է անձամբ, Փաշինյանին էլ մոտ 1.5 ամիս առաջ հանդիպման ժամանակ Պուտինն գրեթե նման հայտարարությամբ հանդես եկավ եւ մտածում եք ինչպես Ռուսաստանի նախագահն է ասում հնարավորինս շուտ հստակեցնել ԵՄ թե ԵԱՏՄ։ Ամեն ինչ հստակ է, մենք նույնիսկ օրենք ենք ընդունել այդ մասին եւ 1000 անգամ հայտարարել ենք, միանշանակ մենք բռնել ենք եվրոինտեգրման եւ վերջին հաշվով ԵՄ անդամակցության ճանապարհը, այսինքն մեր ձգտումն է անդամակցել Եվրամիությանը ճանապարհի վերջում, ոսա ասվել է 1000 անգամ, բնականաբար այդ ճանապարհին յուրաքանչյուր հանգրվանում, այնտեղ որտեղ այդ ուղու հետ անհամատեղելի այլ ուրեմն հանգամանքներ կլինեն կամ այլ կապեր, այլ, չգիտեմ, պարտավորվածություններ կամ, չգիտեմ, դուք ասեք, համաձայնություններ, դրանք պետք է ըստ անհրաժեշտության վերանայվեն։ Շատ, այսինքն ինչպես այսինքն բացի այդ նաև եւ հիմա այդ ժամանակը չէ։ Եթե մենք խոսում ենք ԵԱՏՄ հետ մեր հարաբերությունների մասին, եթե խոսում ենք դրա մասին, բայց այդ ժամանակը մոտենում է, այո։ Ինչքան։ Ինչքան։ Ինչքան է մնացել, որ ասում եք մոտենում է, մոտավորապես։ Դա բան չի, գիսաստղ չի, որ ես Եվրոպայով հաշվեմ, էլի դա քաղաքական process է։ Ենթադրենք դա կտևի 3 տարի, 4 տարի, 5 տարի, այդ ընթացքում մենք շարունակելու ենք լինել ԵԱՏՄ։ Քանի դեռ դա չի հակասում եվրոինտեգրման ճանապարհին, իսկ դա ես ասել եմ, ինչքան դեռ կարող է չհակասել, մինչև ազատ առևտրի գոտուն միանալու պայմանագիր ստորագրելը, մինչև այդ կետը, մինչև այն կետը, մինչև այն իրավապայմանագրային կետը, որտեղ որ Հայաստանը կանգ է առել 13 թվականին։ Եվ այնտեղից էլ ինչու՞ չէ, նաև Հայաստանից էլ հայտարարություններ են հնչում, թե Ռուսաստանի համար դա միգուցե անընդունելի է, վիրավորական է, որ ասում են դուք սպասեք, մինչև մենք ԵՄ-ին։ Ինչու՞ դա շատ նորմալ քաղաքական, ինչու՞ չէ, կներեք։ Մենք այն ժամանակ ոնց Եվրամիությանը, որ ասեցինք հələ մի վայրկյան կներեք, սպասեք 13 թվականին, մենք գնում ենք ԵԱՏՄ, դա էլ է վիրավորական։ Այն ժամանակ այո, միգուցե վիրավորական էր, որով Եվրամիության համար, որովհետև մենք լրիվ այլ բան էինք բանակցում 4-5 տարի շարունակ եւ մեր բանակցածին լրիվ հակառակ բան արեցինք, բայց հիմա մենք չենք խափում ոչ մեկին, ոչ մի հետին միտք չունենք, մենք հիմա այս կառույցի անդամ ենք, մենք այս կառույցի դեմ որևէ գործողություն չենք անում, բնականաբար օգտվում ենք կառույցի տված հնարավորություններից, ենթարկվում մենք կառույցի սահմանափակումներին, այդ էլ պետք է ասենք, այն ոչ միայն ինչ-որ հնարավորություններ է տալիս, այսինքն մաքսային միություն կոչվածը ոչ միայն հնարավորություն է մաքսային միության ներսում, այլև սահմանափակում է մաքսային միության դրսում, հասկանալի պատճառներով։ Այսինքն այդ ամեն կարգ ու կանոնը մենք պահում ենք եւ զուգահեռաբար զարգացնում ենք մեր հարաբերությունները այլ միությունների եւ պետությունների հետ եւ ինչու չպիտի դա անենք։
եւ բոլորովին էլ պետք չի անտեսել այն հանգամանքը, որ ու միգուցե եւ հնարավոր էլ կլինի այն հանգամանքը, որ մինչեւ մենք ԵԱՏՄ-ից դուրս գալու կամ ԵՄ-ին անդամակցելու արդեն այդ իրողությունը կարող ենք ունենալ կամ իրական քայլեր անենք, Ռուսաստանը կամ ԵԱՏՄ-ն ավելի խստացնեն մեր նկատմամբ։ Մենք ԵԱՏՄ անդամ ենք։ Որ ասում եք ԵԱՏՄ-ն, ԵԱՏՄ-ում որոշումներն ընդունվում են կոնսենսուսով։ Այո, Ռուսաստանն է վերին լարում։ ԵԱՏՄ-ում առանց որոշում չի ընդունվում որպես միություն։ Եթե խոսում ենք Հայաստան-Ռուսաստան հարաբերություն, առևտուր եւ այլ, ինչքան էլ իրանք ինչ-որ տեղերում համընկնել, տարբեր որոշումների մակարդակներ են։ Նա ուրիշ մակարդակ է, նա ուրիշ։ Այո, բայց մենք մեր առևտրատնտեսական հարաբերությունները ԵԱՏՄ-ում կարելի ասել 80%, եթե ոչ ավելին, Ռուսաստանի հետ է, ոչ թե Բելոռուսի, Ղազախստանի կամ մյուսների հետ։ Այո, բայց ԵԱՏՄ մակարդակում որոշումները կայացվում են ԵԱՏՄ մակարդակում կնեք նույնաբանության համար։ Օրինակ մաքսատուրքերի վերաբերյալ, դրանց բացակայության վերաբերյալ, չգիտեմ, քվոտաների վերաբերյալ եւ այլ, դրանք երկկողմ հարաբերություններ չեն որոշում, դրանք որոշում են Ռուսաստանը կարող է որոշել, կոնկրետ Ռուսաստան առևտրաշրջանառության վերաբերող Այն էլ ոչ բոլոր հարցերը, եթե շարժվենք օրենքի տառով, եթե դուք նկատեք շրջանցելով օրենքի տառը կամ ի հեճուկս օրենքի տառին, չէ՞, ԵԱՏՄ-ն պետք է անմաքս գոտի, ճիշտ է։ ԵԱՏՄ-ն դրա համար է, մենք դրա համար ենք, այսինքն նախին կառավարություն դրա համար է որոշում կայացել։ Նիկոլ Փաշինյանին զգուշացրել էր, չէ՞, գազի գին, առևտրաշրջանառություն Ռուսաստանի հետ եւ այլն։ ԵԱՏՄ-ն դեռս դնենք մի կողմ, ամեն դեպքում Պուտինը դա պայմանավորում էր նաեւ Եվրամիության անդամակցելով եւ ԵԱՏՄ-ից դուրս գալով։ Հա, ինքը անուղղակիորեն դա արեց, հա, պայմանական եմ անում։ Եվ ուղղակիորեն դրանք քայլ առ քայլ, մաս առ մաս, թեթև, թեկուզ փոքր քայլերով Հայաստանը տեսնում է դրանք։ Տեսեք, վերջին 8 տարիների ընթացքում գազի գինը չի փոխվել։ Ի տարբերություն նախորդ ժամանակաշրջանի, մի հատ էս բանից հռետորաբանությունից, երբ որ նկատնում եմ դիմադի դաշտի եւ այլն, մի վարքեն, եթե մենք դուրս գանք, նայենք 4 փաստերին, վերջին 8 տարիներին գազի գինը երևի թե միայն մեր իշխանության օրոք է, որ գազի գինը չի փոխվել, այսինքն չի թանկացել։ Սպառողի համար 365, ոչ թե 180 ինչպես ասում են, չէ, թողեք ավարտեմ, Չի նշանակում, որ Պուտինը սպառնալիքը չի։ Դե թողեք խոսեմ, էլի, դե հիմա դուք բնորոշումը տալիս եք, դուք ուզում եք ինձ այս քաշեք, ձեզ ուզես պատասխանը։ Դե նա բանան եք, հենա արհեստական բանականության հրավիրեիք ձեզ։ Շնորհակալություն, հիմա շատ այսպես ասած թրենդ։ Ասում եմ, չի փոխվել, դրանից առաջ ինչ է տեղի ունենում։ Այն լավ, իրանց ասած լավ ժամանակներում, երբ որ չկային, չէ՞ ժամանակ սպառնալիքներ։ Չէ, ես ուզում որ դուք սպառնալ ոչ դուք ուզում եմ որ դուք իրավիճակը թողնեք ես խոս չեք թողնում ախր ոնց է բայց ես հիմա ասում եմ ոնց իրական չէ որ թանկանում է ձեզ չէին ասում հայ ռուս գազարտի 20%-ը տանում նվիրում են իրենց բայց դա սպառնալիք չէ օրինակի համար կամ դա գազի թանկացում չէ կամ ես հիմա դուք ինձ խնդրում եմ էլի ես հիմա շատ սկաուզարշավի ժամանակ շատ Ռուսաց գարն եմ, այլ ես ձեզ խնդրում եմ, էլի, ուղղակի թողեք ես իմ ասելիքը ասեմ։ Եթե ձեզ պետք է ինչ-որ բան լսել, ես նույնիսկ կարող եմ ինչ-որ բան հատուկ ձեր խաթերը ասել, որ դուք համարեք եթերը հաջողված, բայց դա օգուտ չի տա մեր հեռուստադիտողին։ Ես կրկնում եմ։ Այն ժամանակ, երբ ձեր ասած սպառնալիքները ճակերտավոր իբր չկային, ամեն ինչ շատ լավ էր, հրաշալի, ռազմավարական, չէ՞, Շարմազանովի ասած տոննայով, չգիտեմ ինչի է տոննայով զենքը չափում, ոչ թե միավորով, զենքեր էինք բերում եւ այլ, գազը թանկացավ, թանկանում էր, չէ՞ այդ գազը, բայց այդ մասին մեզ չէին ասում, այսինքն ձեզ պետք է անպայման ուղիղ եթերում ասեն, դա եք ուզում, դա է տարբերությունը, թանկանում էր այդ գազը եւ մենք դրա համար վճարում ենք մեր պետական ռեսուրսներով, մեր ժողովրդի ունեցվածքով, օրինակի համար, հայ, ռուս, գազ, արտում 20% բաժնեմասով, հիշում եք դա։ Շատ լավ եմ հիշում։ Չէ, բա որ հիշում եք դա։ Դուք ինչու ձեր հարցի մեջ այդ տոնը չեք ներառում։ Ինչու եք այնպես ներկայացնում, թե իբր հենց նոր է։ Ես դրա համար ասացի նախկինում էլ կային, այնպես չէ որ չկային այդ սպառնալիքները։ Եկեք ուրիշ ձև էլի ձևակերպենք։ Դրանք նախ գազը ինքը ունի ինչ-որ գին չէ ունի։ Մի հատ հարցը մի կողմ է դրանք։ Դա ապրանք է։ Պլյուս ծառայություն, այսինքն ապրանք, մատակարարելը ծառայություն, որը ունի մի ինչ-որ գին, որ այդ պետությունը վաճառում է իրեն նպատակահարմար եւ շուկայում
շուկայում վերաբերելի գնով։ Ճիշտ է։ Հիմա աշխարհում միշտ ամեն ինչ թանկանում է, սա էլ մենք գիտենք, ճիշտ է։ Աշխարհում երբեք, եթե մակրո տնտեսական տեսանկյունից նայենք, գոյություն ունի բնական ինֆլյացիա, բնական գնաճ գոյություն ունի ամեն ինչի, եթե այն չի զսպվում ինչ-որ ժամանակ։ Հիմա ձեր հարցը ո՞րն է, թե ոնց ենք անելու աշխարհում մեր տնտեսությունը պետք է մեծանա, մենք պետք է կատարենք ավելի ու ավելի շատ կապիտալ ներդրումներ, պետք է անենք այն ինչ արել ենք նախորդ 8 տարիների ընթացքում, մեր հնան պետք է աճի, եթե հիմա արդեն հասնում է $10,000 մեկ շնչին ընկնող հնան, պետք է անենք ամեն ինչ, որ մի քանի տարուց լինի 12, 13, 14, $15,000 մեկ շնչին ընկնող։ Մեր հարկային, ուրեմն մեր պետական եկամուտները պետք է աճեն դրա հետևանքով եւ այլ, մեր գնողունակությունը պետք է աճի եւ այսինքն հիմա եթե դուք ասում եք, որ Ռուսաստանը կարող է Հայաստանի դեմ սանկցիա կիրառել, եթե դա ձեր հարցը։ Խոսքը կարող է սանկցիա չլինել։ Ուրեմն եկեք այդպես էլ գազարի սերմի մեջ, գազարի մեջ, ծաղիկների մեջ, պահածոների մեջ, կատնամթերքի մեջ եւ ամեն ինչի մեջ ինչ որ ցուպիկներ կան եւ չենք ընդունում, դա ուղղակիորեն սանկցիա չի համարվի, ասել լավ արտադրանք չունեք։ Եթե անգամ ունենանք։ Բոլոր այն դեպքերում, որտեղ հնարավոր կլինի հարցը լուծել օպերատիվ մակարդակում, կլուծվի օպերատիվ մակարդակում, բայց եւ այնպես, ես ձեզ մի բան էլ ասեմ, լավ բան չի նաեւ դիմացինի հայեցողությանը թողնելը քո տնտեսական քո առևտրաշրջանառությունը, նորմերը, ստանդարտները, եթե եղել են ժամանակներ եւ հիմա էլ, այո, շատ դեպքերում, ես ասենք, բաց պետք է խոսանք։ Մարդիկ ասում են, որ այ տեսեք, այնտեղ դե կարող է մի բանի վրա աչք փակեն, ձեր ասած, այնպես չէ, որ այդ ցուպիկ եւ այլ այդ բանի ծաղիկի մեջի բզեզը եւ այլ այդ բոլոր դեպքերում 100% հորինվածքներ են։ Ուղղակի մի որոշ դեպքում դա էլ պետք է ընդունեն, կարող է եւ նկատել, մի դեպքում կարող է չնկատեն։ Մեզ պետք է որ այն չլինի։ Ոչ թե որ այն լինի եւ այն չնկատեն եւ այդ չնկատելու համար մենք վճարենք ինչ-որ գին։ Մեզ դա պետք չի, մենք հիմա ամեն ինչ անում ենք, որ մեր ապրանքների որակը համապատասխանի այդ ստանդարտներին, որտեղ եթե այդ ստանդարտներին չհամապատասխանեց, ԵՄ ստանդարտներին ընդհանրապես չի կարող համապատասխանել, իսկ ԵՄ-ում հայեցողաբար աչք չեմ փակելու։ Ես ուղղակի հիշում եմ հեղափոխության առաջին տարում անդրադառնալով այդ թեմային ոչ իհարկե ԵՄ-ին անդամակցելու կամ ԵԱՏՄ-ին դուրս գալու Նիկոլ Փաշինյանը այցելել էր Երևանի կոնյակի գործարանի Պերնո Ռիկարի նկատի ունեմ խաղողի ընդունման կետ եւ ասել որ այսուհետ չպետք է ներկրվող սպիրտից կոնյակ ինչ որ արտադրվի եւ արտահանվի, բայց մենք այսօր էլ տեսնում ենք որ այդ խնդիրը կա հայաստանյան գործարաններում անցել արդեն 8 տարի, բայց մենք այդ խնդիրը շարունակում ենք ունենալ մեծապես։ Չպետք է լինի, դա ուղանիշն է, այո, վարչապետը դա ասել է եւ այո, դա պլանկան է, դա այն նշածողն է, որին մենք ձգտում ենք, չպետք է լինի։ Դա բան չի, մի բաժակ ջուր չի, որ ասեք, այս մի բաժակ ջուրը սեղանին չպետք է լինի, հենց հիմա վերցեցինք տանան, դա 8 տարի։ Դա եւ այդ հարցը լուծվում է, այո։ Այդ հարցը լուծվում է, հիմա դուք գիտեք, որ մենք GI ենք սահմանում, ուրեմն աշխարհագրական պաշտպանված անվանում մեր կոնյակի ուրեմն դրա չափորոշիչներ են, դա նոր չափորոշիչներ, լաբորատորիաներ եւ այլ, դա տեղի ունենում է, բայց դրա հակառակ կողմին էլ դուք նայեք։ Կառավարությունը կարող է, չէ՞, նույն 18 թվականին, նույն 19 թվականին ասել, ոչ վաղվանից վերջ մի գրամ ցորենի սպիրտ չտեսնեմ կամ ներկրված, չգիտեմ, շիրայի սպիրտ կամ կարող է, չէ՞ ասել։ Այո, դա դժվար չի, բայց դա չէր օգնի հարցի լուծմանը։ Այդ տնտեսությունները կփակվեին 19-20 թվականներին, մենք կունենայինք խնդիրներ եւ աշխատատեղերի կորուստ, եւ բիզնեսների կորուստ, եւ այլ մի կողմում։ Իսկ մյուս կողմում մենք փոխարենը չենք ունենա այն մեր ասած ստանդարտներով ուրեմն կոնյակագործությունը, խաղողագործություն եւ այլ։ Դա համար մենք կամաց քայլ առ քայլ օգնելով տնտեսվարողներին, գործարաններին, տալով ժամանակ նրանց, որ իրանք վերաբանանեն, ուրեմն դուք ասեք, զինեն իրենց գործարանները, այդ ամեն ինչին կամաց մեծ ճանապարհը փոքր քայլերից է, չէ՞, բաղկացած անում ենք, այսինքն հիմա մենք արդեն Հայաստան ԵՄ համաձայնագրով ունենք այդ պարտավորություն, դա պետք է անենք։
Եվ այո, հիմա դեռ այդ խնդիրը կա, բայց շատ մոտ ապագայում այդ խնդիրը այլևս չի լինելու։ Լավ, պարոն Եղոյան, իհարկե նաև Պուտինի հայտարարությունը եւս հիշեցնեմ ձեզ, որ հենց նույն շրջանակներում, որ ԵԱՏՄ հերթական գագաթնաժողովում արդեն երբ որ պետությունների ղեկավարներն են հանդիպում, մայիսի 28-ին, եթե չեմ սխալվում, կդրվի Հայաստանի այդ հարցը։ Այո, նման հայտարարություն է անում։ Կմեջ պետք չեմ տեսել այդ հայտարարությունը։ Այո։ Ինչ է նշանակում։ Կքննարկվի Հայաստանի ԵՄ-ին անդամակցության հարցը։ Ասել է Պուտինը, պարզապես պետք է ժամանակին ասել, որ մենք այսպես ու այսպես ենք անելու։ Պետք է ամեն ինչ հաշվարկել եւ հայկական կողմը պետք է հաշվարկի եւ մենք նույնպես պետք է հաշվարկենք Պուտինի հայտարարությունը ու մայիսի 28-ին մեր մոտ, եթե չեմ սխալվում, շքերթ է տեղի ունենալու, վարչապետը հավանաբար չի մասնակցի, արձակուրդում է, հա, այդ գագաթնաժողովին։ Ես չգիտեմ, էլի ինչքան էլ 99%-ով եմ, ես չգիտեմ։ Ես առաջ անգամ նույնիսկ լսում, որ այդ օրը գագաթնաժողով է լինելու։ Ես այդ տեխնիկական ասիկ մասնակցել չեմ, ես չգիտեմ այդ հարցերի պատասխանը։ Հայաստանի դու քաղաքական բովանդակության ասեք, ես ասեմ, թե չէ մասնակցելու ԵՄ-ին անդամակցելու հարցը քննարկվելու, իհարկե, բայց ես էլի ձևաչափը չհասկացա, ոնց է քննարկվելու, ինչ է քննարկվելու, ես մի քիչ չեմ կարդացել, էլի հիմա ձեր կարդացածից էլ որ անկեղծ ասեմ, շատ բան։ Դա չի բարձաբանել, թե ինչպես է քննարկվելու, ինչը նա ասել է ղեկավարների ինչ է կական, որն է ձեր հարցը, ասեք, ինչ ասեմ ես։ Ինչ է ուզում այսինքն ԵԱՏՄ մակարդակում էլ է բարձրացվել այդ հարցը, Հայաստանի ԵՄ-ի անդամակցության օրենքը ունենք։ Դե անդամ երկրների յուրաքանչյուրը կարող է ինչ-որ հարց բարձրացնի, ենթադրում դա քաղաքական մակարդակի խոսակցություն է, ոչ թե իրավապայմանագրային բազայի։ Հնարավոր է ԵԱՏՄ մակարդակով ինչ-որ փաստաթուղթ հայտարարություն ընդունվի Հայաստանի։ Բայց ես ինչ կարող եմ իմանալ, Արմինե ջան, կներեք, ես դա ինչ կարող եմ իմանալ։ Իմանալը դժվար է։ Ես հենց հիմա զանգեմ Ղազախստանի նախագահին, հենց հիմա զանգեմ Ղրղստանի նախագահին, Ռուսաստանի, Բելարուսի, մյուսի հետ կուզում։ Ես չգիտեմ, կշարժվենք ըստ իրավիճակի, ասեք մենք ինչ պետք է անենք, ես ասեմ մեր տեղը, ես չգիտեմ նրանք ինչ հայտարարություն են ընդունելու։ Որտեղից ես դա կարող եմ, այսօր վայվելուց բաներից չեմ, որ օրական 50 հատ բան են ասում, 50-ից ոչ մեկն էլ չի լինում։ Ռուսաստանը, ես պիտի ասեմ, շատ նոր կներեք, շատ նորմալ հարաբերություններ ունի Եվրամիության թեկնածու մի շարք երկրների հետ, թեկնածու չհանդիսացող մի շարք երկրների հետ, ՆԱՏՕ-ի անդամ մի շարք երկրների հետ, ՆԱՏՕ-ի գործընկեր անդամ մի շարք երկրների հետ, այսինքն դրանք, գիտեք, դրանք մեծ փոփոխություն, այսինքն այս փաստարկները ԵՄ անդամ լինես, չլինես, թեկնածու լինես, չլինես, շատ բան չեն փոխում Ռուսաստան եւ այլ պետություն հարաբերություններում։ Այլ բաներ են փոխում։ Ինչերն են փոխում։ Այլ հանգամանքները երկկողմ հարաբերությունների տվյալ պետության դրսևորած վարքագիծը, ցուցաբերած դիրքորոշումը եւ այլը, հիմա ես ամենը պատմեմ։ Դուք շատ, այո, այսպես հեշտ ներկայացրեցիք այդ ամեն ինչը, որ վտանգավոր կարող է չլինեն, թեև այնտեղից նորից Պուտինը ասում է, որ Ուկրաինայում էլ ամեն ինչ այդպես սկսվեց, ես չգիտեմ դա կարելի է որպես սպառնալիք ընդունել, որպես նախազգուշացում, թե որպես պարզապես հիշեցում, որ վատ է լինելու կամ ինչն է վատ լինելու, ինչու է այս հիշեցումը եւ այսպես շարունակ։ Ռուսաստանի նախագահը Ուկրաինայի մասին խոսելիս Կարլսն Տակերին տված հարցազրույցում բացատրել է ռուսական քաղաքականության պատճառները։ Հիշնայել եք այդ շատ հայտնի հարցազրույցը։ Այո, այդքան էլ մոտ։ Շատ հայտնի, շատ անկեղծ հարցազրույց, իդեպ փաստաթղթերով, դեռ Բոգդան Խմելնիսկու ժամանակներից այդպես հավաքված փաստաթղթերով եկել էր, բացատրում էր, որ իրենց կարծիքով դա իրենց հողերն են եւ այլ, այդ հիմնավորումների մեջ Ուկրաինայի ԵՄ անդամակցության ձգտումները եւ այլ առաջնային դեր չէին խաղում եւ ես որպես մարդ, ով մի ամբողջ թեզ է գրել ռուսական պետության ինքնության եւ Ռուսաստանի արևմտյան ուղղությամբ քաղաքականության, դրա պատմական նախադրյալների, մոտիվների մասին կարող եմ ասել, որ ես ավելի շատ թույլ տվեք վստահեմ Կարլսն Տակերին տված իր հարցազրույցի առաջ բերած թեզերին որպես իրենց վարքագծի մոտիվներ, իրական, անկեղծ մոտիվներ։ Մնացածը իրենց հարևանությամբ, իրենք հիմա ԵՄ սահմանակից են, իրենց հարևան Ֆինլանդիան նոր դարձավ ՆԱՏՕ-ի անդամ, այնինչ
այնինչ նեյտրալ էր մինչև այդ։ Գիտեք, այնքան շատ բան է փոխվել այդ առումով։ Թուրքիան իրենց շատ լավ գործընկերը ՆԱՏՕ-ի անդամ է եւ իրենք համագործակցող իրենց դաշնակից Ադրբեջանի հետ իրենք ունեն շատ լավ հարաբերություններ եւ գազել են տալիս եւ նավթել են տալիս եւ նորմալ, այսինքն այդ ամեն ինչը այսօր աշխարհում ես ինչպես քաշային խնդիրներ կան եւ Ռուսաստանի ազդեցության դրա համար էլ մենք ինչպես նկատում ենք եւ ինչպես իմ խոսքից կարող եք նկատել դրանք եւ մեր քաղաքական դիրքորոշումները եւ հայտարարությունները դրանք մնում են մեր քաշային կատեգորիայի սահման։ Շատ լավ է որ հիշեցի քաշային կատեգորիաների մասին, որ այսօր չգան մեկնաբանությունները մեն վայ վերլուծաբանները ասեն մի հատ հələ դուխով քրվի մի հատ սաղին։ Այո, դե մի հատ դուխով պատասխան։ Եվ ոչ միայն Պուտինին, այլ նաև հայտարարում են, որ ըստ երևույթին ձեր հաղթանակի դեպքում ազգային ժողովի ընտրություններում, որ Ռուսաստանը չպետք է ճանաչի այդ ընտրությունները պաշտոնապես Զատուլինը։ Հենց տենց է ասել։ Ինքն դժվար է որտես մեջ բերումները կանոն, որտեղ ես միշտ կասկածում եմ, որ մի բառ Քարոզարշավը եւ դժվար միգուցե այնտեղ մի երկու նախադասություն էլ այլ բան ասել, եթե լինի այսպես եւ այնպես եւ այնպես եւ այնպես եւ այնպես, բայց դա Զատուլինն է, հիմա Զատուլինին քննարկենք, լավ։ Հիմա Պուտինին քննարկեցինք, մի անգամից անցնենք Զատուլինին։ Դրա համար էլ նա քննադատում է։ Հիմա Պուտինին քննարկելուց հետո ճիշտ չի լինի անցնել Զատուլինի քննարկման, էլի։ Գոնե հակառակը պիտի անենք։ Հայաստանում են։ Եթե արդեն սկսել ենք Վլադիմիր Պուտինի խոսքերը քննարկելով չարժի անցնենք Զատուլինի խոսքերի քննարկմանը։ Պեսկովին էլ երևի չանդրադառնանք, որտեղ նա ասում էր, որ երեք ընդ որում ոչ շատ վաղ անցյալում, որ Զելենսկիի այստեղ հայտարարությունների վերաբերել մենք պարզաբանումներ ենք ակնկալում Հայաստանից, ոչ թե հայտարարությունները, այլ այն, որ Հայաստանը չմիջամտեց եւ թույլ տվեց Երևանից Մոսկվային ուղղող նման հայտարարություններ։ Երևանը չէր կարող եւ իրեն թույլ էլ չէր տա իր հյուրընկալած միջոցառմանը մարդկանց բերանը փակել։ Երևանը հյուրընկալել է միջազգային միջոցառում։ Ի տարբերություն օրինակ Ադրբեջանի, որը հենց երկկողմ ձևաչափով հյուրընկալել էր Ուկրաինայի նախագահ Զելենսկին եւ իրենք այնտեղ դրոնների համատեղ արտադրություն հիմնեցին։ Դրա վերաբերյալ հայտարարություն չի արել պարոն Պեսկովը։ Չի արել։ Դրոնների մեծագույն գործոններից է այսօրվա ժամանակակից պատերազմում եւ մասնավորապես ռուս-ուկրաինական պատերազմում մեծագույն գործոններից է ընթացքի վրա ազդող եւ ահա այդ դրոնների համատեղ արտադրման գործարան են հիմնել։ Ես պատկերացնում եմ ինչ էր կասել պարոն Պեսկովը, եթե այդ գործարանը հիմնվեր Հայաստանում, բայց ինքը խոսում է ինչի մասին, հայտարարության մասին, դա միջազգային հարթակ է, որ Հայաստանը թույլ է տվել եւ չի հակադարձել Փաշինյանը։ Բայց Հայաստանը ինչի պիտի հակադարձի երրորդ պետությանը վերաբերող հարցերում։ Իրենք հենա թող հակադարձեն, էլի։ Հայաստանը տալիս է հարթակ, հյուրընկալում է ոնց որ ԵԱՀԿ նիստերը, ոնց որ Եվրանեստի նիստերը, ոնց որ Եվրոպայի խորհրդի որևէ կառույցի նիստ, այդտեղ ամեն պետություն գալիս է, հիմա ոնց որ մենք ոնց ենք, ոնց որ մեր պատվիրակները հիմա գնան Ստրասբուրգ, Ֆրանսիայում է, չէ՞, Ստրասբուրգ քաղաքը Ֆրանսիայում է գտնվում։ Խոսում են, չէ՞։ Հա, ԵԽԽՎ նիստի, խոսում են, չէ՞, Ստրասբուրգ քաղաքում է դա, բայց դա ԵԽԽՎ-ի նիստն է։ Հետո վերջում մեկը Մակրոնին ասի, բա ինչի թույլ տվեցիք, որ Ստրասբուրգում մեր դեմ ասես բան խոսան։ Դուք պատկերացնում եք նման բան։ Կամ գնան, չգիտեմ, ԵԱՀԿ նիստի, որտեղ որ այդ պահին կայանում է ԵԱՀԿ-ի նիստը, ասենք խորհրդարանական ձևաչափով կամ նախագահների մակարդակով, որևէ պետություն, մեկը վեր կնա Գերմանիայի կանցլերն, ասի, ինչի թողեցիք, որ ձեր մոտ ԵԱՀԿ նիստի նման բան ասեն։ Չգիտեմ, Իսպանիայի վարչապետի, Իտալիայի վարչապետի դե չէ։ Այդ հետ սովետական այդ բանը էլի, որ ասում ենք, այդ հետ սովետական այդ ռելիկտային, հա, տենց ասենք, այդ բաներն են էլի, այդ իմպուլսներն են, որ այսպես գալիս են էլի դեռ այդ ժամանակներից, որ հələ պետք է բացատրություն տա Հայաստանը իր հյուրերին հավուր պատշաճի ընդունելու եւ նրանց խոսքի իրավունքը չսահմանափակելու համար որևէ մեկին որևէ բացատրություն չպետք է տա եւ չի տալու։ Եթե տալ, լինելու է իմ վերը նշած բացատրությունը։ Շատ լավ։ Տեսեք, այդ նույն համաժողովին վերաբերող նաև հայտարարություններ են հնչում, որ
ակնկալիք կար, որ միգուցե Հայաստանը հենց այդ ժամանակ դիմում կարող է ներկայացնել Եվրամիության արդեն պաշտոնապես դիմում քայլ անել օրենքից զատ Եվրամիության անդամակցելու վերաբերյալ։ Կար նման հնարավորություն, ինչու չարվեց։ Վաղն էլ կա, հենց հիմա էլ կա։ Ուզում եք վաղը տանք այդ դիմումը։ Եթե դա ինչ որ բան կնշանակի քաղաքական տեսանկյունից կամ տեխնիկական տեսանկյունից, ես այդ մասին շատ եմ խոսել։ Կարող ենք վաղնել այդ դիմումը, կարող ենք տալ, բայց ես գիտեմ այդ դիմի պատասխանը որն է լինելու։ Ոչ։ Չէ, այդպես չէ։ Չէ, դա սիրո խոստովանություն չի, որ պատասխանը լինի այո կամ ոչ, այդպես չի Եվրամիության այդ հարաբերությունները, ինչպես չէ։ Լավացեք ձեր։ Չէ, բայց չէ, այդ բառապաշարով չի։ Չէ, այդ բառապաշարով չի, դա այսինքն դա պարզ բան է, Եվրամիությունը ունի հստակ ընթացակարգ, թե ինքը ոնց է հարաբերությունները խորացնում գործընկեր պետությունների հետ։ Կա համագործակցության, նորից եմ ասում, նորից էս, կա համագործակցության բայց պայմանը որ այս մասին էլ չհարցնեք, էլի։ Այս ասում եմ, այս ձայնագրությունը միշտ դրեք հենց այս հարցը ծագում է։ Համագործակցության պայմանագիր, գործընկերության պայմանագիր, ասոցիացիան համաձայնագիր, ազատ առևտրի մասին համաձայնագիրը ներառյալ, տեխնացուի կարգավիճակ եւ քաղաքական հայցողական որոշում, որը կարող է լինի, կարող է չլինի։ Մենք հիմա գտնվում ենք ասոցիացիան համաձայնագիր մինուս ազատ առևտրի համաձայնագիր փուլում։ Մինչև այդ համաձայնագիրը չլինի, էլի կարող ենք դիմել, բայց 10 չտաս, մեկը պետքա քո բուն գործողությունը սկսես ազատ առևտրի գոտոր միանալու համաձայնագրից, այդտեղից պետք է սկսես։ Իսկ կա պատկերացում, թե այդ համաձայնագրին երբ կարելի է միանալ։ Այդ դա արդեն կախված է մեր այդ արդեն քաղաքական որոշում է, այդտեղ արդեն ես չեմ ասի։ Պատրաստ ենք, թե դեռ ոչ։ Ես կարող եմ այստեղ, քանի որ բանակցությունները վարում է արտաքին գործերի նախարարությունը, ես կարող եմ իմ տեսակետը ասել, որ մենք պիտի սկսենք այդ հարցով բանակցությունները արդեն, որովհետև դա մեր հաջորդ տրամաբանական քայլն է։ Շատ լավ, պարոն Եղայան, ուզենք թե չուզենք այս ընտրությունների վրա, Քարոզ Արշավի վրա, ինչու՞ չէ նաև միգուցե ընտրությունների ելքի վրա մեծ ազդեցություն կարող է ունենալ Ռուսաստանից եկող տրամադրությունները ու դա ոչ միայն հնչում են Ռուսաստանից, դա կարող են հնչել նաև Ռուսաստանի վերաբերյալ Հայաստանի ձեր մրցակից քաղաքական ուժերը, օրինակ Ռոբերտ Քոչարյանը 3 մարտունիում բերելով այդ խնդիրը նա հարցնում էր թե ձեզանից քանիսի ընտանիքներն են Ռուսաստանի միջոցով ապահովում իրենց եկամուտները, այնտեղից հնչեցին որ բոլորիս ըստ երևույթին շատերի հայտնի այդ շրջանը ու ոչ միայն այդ շրջանը չեք կարծում որ այս խնդիրը իսկապես շատ սուր է Հայաստանի դեպքում եւ եթե մենք ինչպես դուք եք ասում բարեհաջող ավարտենք այդ բոլոր փուլերը եւ արդեն հանրաքվեի առաջ կանգնենք մենք խնդիր կունենանք ու ոչ միայն հանրաքվեի առաջ այլ նաեւ այս ընտրությունների վրա ձեր ընտրության դեպքում դուք տանում եք ՀԱՏՄ այդ մարդիկ կարող են վախենալ իրենց Դուք տանում եք այո ներողություն ԵՄ եւ այդ մարդիկ կարող են վախենալ որ Ռուսաստանում իրենց ապրուստի միջոցները կարող են փակվել եւ դուք ոչ միայն հանրաքվեի չհասնեք այլ նաեւ հիմա իշխանապահության խնդրի առաջ կանգնեք չընտրվելու խնդրի առաջ կանգնեք Դե բաց քաղաքականությունն է մենք ասում ենք այն ինչ մտածում ենք Քոչարյանն էլ ասում է ինքն էլ ոնց հասկացա պաշտպանում է բանդախտության օրակարգը Ուզում եմ մարդիկ շարունակեն գտնվել բանդախտության մեջ եւ հերիք չի գտնվեն բանդախտության մեջ, հələ մի բան էլ այդ մարդկանց բանդախտությունը օգտագործվի ըստ իրեն, որպես քաղաքական գործիք Հայաստանին ճնշելու համար, այն որ ես դրանից չեմ զարմանում, այն որ իրենց իշխանության ժամանակ իր եւ Սերժ Սարգսյանի իշխանության ժամանակ Հայաստանից քանի մարդ է արտագաղթել 600-700,000 թվերը, բայց 600,000-ից ոչ պակաս մարդ է արտագաղթել Հայաստանից, իսկ ընդհանրապես անկախացույցի 1 միլիոնից ավել մարդ է արտագաղթել Հայաստանից, դա իրենց չի հուզում, դա մի բան էլ դա ներկայացնում են որպես ձեռքբերում, հմբան էլ ասում են եկեք դենց անենք բանը, խոպանի ճանապարհները բաց մնան, փոխանակ մարդկանց ասենք բացում էին բան են, գործարաններ ենք սարքում, աշխատատեղեր ենք բացում, հեսա իրեք հենա այն բանը չի, հեսա ընտրություններից հետո բանենք, այսինքն մեր հաջողությունից հետո խոստացել են, չէ, այն մյուս ռուսամետ ուժեղ Հայաստան կառուցելու են, չէ, 300,000 ապահովելու են, չէ, 300,000 աշխատատեղ։ Իրենց հաջողությունից հետո։ Չէ, ինչի մեր հաջողությունից հետո չեն կարող ապահովեն։
Թողել է ապահովեն։ Մթերման կայաններ կառուցելու են։ Իշխանության լծակները իհարկե լծակը ի՞նչ կապ ունի։ Մարդ ասում է մթերման կայան եմ կառուցելու։ Կառուցել իշխանություն ի՞նչ կապ ունի։ Ո վարչապետի պաշտոն պետք չի մթերման կայան կառուցելու համար։ Իշխանությունն է պետք, ոչ Ինչի է պետք իշխանություն։ աջակցող Ինչի է պետք իշխանություն։ Հեծը առնելուց իրանց իշխանություն էր պետք, կաբելի գործարանը հիմնելուց իրանց իշխանություն էր պետք, արմատուրի գործարանը հիմնելուց իրանց իշխանություն էր պետք, իրանց բիզնեսները դնելուց իրանց իշխանություն էր, տաշիր պիցա բացելուց իշխանություն էր պետք, ռիոմոլը բացելուց իշխանություն էր պետք։ Բայց ինչի պետք է փակեն։ Ինչի հեծը բացատրել ենք հազար անգամ ռազմավարական ենթակառուցվածք է, որը արդեն հասել է կրիտիկական աստիճանի եւ այսօր մենք տեսնում ենք այդ խնդիրները, իդեպ այսօր Մարկոսների եւ էներգախնայողության այդ Մարկոսների հատվածը կուտակիչների վերաբերյալ օրենք ընդունեցինք, որովհետեւ արդեն մեր արտադրությունը էականորեն գերազանցում է այն ուրեմն այն ցանցում պահելու հնարավորություններին, որովհետեւ ցանցերը մաշված են, նորմալ պատշաճ կերպով չեն դրանք ուրեմն նորոգվել եւ այլ, բայց սա առանձին հարց է, բայց ուրիշ բան եմ ասում, այդ ռուսամետ ուժերը իրանք խոստանում են, չէ՞, որ հեսա լավ հələ 300,000-ը հասկացանք, բարձր ասենք կարող ասի, ես լծակը չունեի, այն լծակը չունեի, չգիտեմ, կառավարության այս որոշումը չկար, այն որոշումը չկար։ Մթերման կան խոստացել են, դե այդտեղ գնացել են, չէ՞, Գեղարքունիքում էլ, չէ՞, եղան ասեցին, այ դուք իմանաք պլանավորեք, այ թող կակրած կպնեն Քոչարյանին, եթե հանկարծ տենց հարց լինի, այ այդ բոլոր մարդիկ կգան այդ մթերման, ուրեմն իրենց կառուցած մթերման կայաններ, իրենց մթերքը կհանձնեն, կաշխատեն այնտեղ, եթե իրենք իրատեսական բաներ են ասում, իսկ եթե իրատեսական բաներ չեն ասում, ուրեմն խաբում են։ Չէ՞ ինչ կապ ունի իշխանությունով մթերման կայանին։ Ձեզ ասում եմ, մենք անգամ արել ենք, այսօր դուք ներկայացնում եք բազմաթիվ հարյուր կամ տասնյակ դպրոցների, մանկապարտեզների կառուցման մասին, նրանք երեք ընդ որում ԿԳՄՍ-ից վերցրած վիճակագրության տվյալների հիման վրա հայտարարում են, որ շուրջ 150 դպրոց է շահգործման հանձնվել Քոչարյանի նախագահության շրջանում, եւս մի տասնյակն էլ մոտավորապես, երբ որ վարչապետ է եղել։ Ես իսկ ուր են այդ դպրոցները, որտեղ են այդ դպրոցները։ Ինչի են այդ դպրոցները, ինչի են այդ դպրոցները։ Ես գիտեմ, որ իրենց իշխանության տարիներին հենա դուք ասենք Երևանում եք, չէ՞, ապրում։ Երևանի մանկապարտեզների հերթերից տեղյակ եք, ճիշտ է։ Այդ հերթերը ինչու են առաջացել։ Երևանում մանկապարտեզ չկար։ Թե վաճառվեցին տարբեր բիզնեսների, իրանցով արեցին տներ կամ սրճարաններ, որոնք որ առաջին հարկերում էին շենքերի։ Այսինքն հիմա բա որ կառուցել են, բա մենք հիմա ինչի կառուցելու կարիք էլ ունենք։ Ինչի՞ է որ հələ չկա։ Հայաստանի բնակչությունը չի ավելացել, չէ՞։ Մեր Հայաստանի բնակչությունը չի ավելացել, պակասել է 1 միլիոնով, մոտ 700 նայած որ թվականի հետ համեմատած, առնվազն 700,000-ով, առնվազն, որտեվ սովետական վերջի համարթանով 3.7 էր, առնվազն 700,000-ով Հայաստանի բնակչությունը պակասել է։ Ո՞նց է ստացվում, որ իրանք եկել են 150 նոր դպրոց են կառուցել, բայց այսօր մենք հələ ունենք դպրոցներում էլ նոր դպրոցների խնդիր հələ ունենք, նոր էլ չասած մանկապարտեզների հետ կապված ընդհանրապես այնտեղ շատ ավելի վատ է վիճակը։ Այդ ո՞նց է կտակ, ինչպես որ մեծ ռեկորդորում ԱԳՆ-ին։ Ուրեմն կարող է կառուցել են դպրոցի անվան տակ, հետո վրան անունը գրել են դպրոց, հետո ուրիշ բանի համար են օգտագործել, ես չգիտեմ, բայց դա պարզ դրամա, բա ուր են այդ դպրոցները։ Որտեղ են, հələ կարող են ցանկը տալ, ասենք 2005 թվականին կառուցված, 6 թվականին։ Սիրույթին, եթե խնդրեք, ԿԳՄՍ-ն ձեզ կտրամադրի, փորձեք մենք էլ թող հրապարակի մենք իմանանք։ Չէ, դուք ձեր գործն է։ Ձեզ էլ կարծեք թե հետաքննություն արեք լրագրողական, մեր կառուցած դպրոցները երևում են։ Անզեն աչքով դա նես բան չի, որ չերևա, երևում է գնում ես գյուղում կառուցվում է այդ դպրոցը։ Իրանց կառուցածները, ես չեմ ասում ընդհանրապես չի եղել, հասկանում եք, կարող է 1, 2, 3, 10 մարդ էս կարող է, բայց մենք հələ այսքանի պակաս ենք ունեցել։ Էլ չասած այդ դպրոցների վիճակը, բացի կառուցվածքների, դպրոցների վիճակը, հագեցվածությունը, ջերմա բանը, ուրեմն ջրամա, դուք ասեք, ջերմա տակած, ուրեմն ջերուսման, հա, ոչ։ Ջերուսման խնդիրը այնտեղ, չգիտեմ, տարբեր ուրեմն ենթակառուցվածքները, աշակերտների առօրյան կազմակերպելու հետ կապված սանիտարահիգիենիկ պայմանները, առարկաների, ասենք ֆիզիկայի, քիմիայի, բացատրեմ, ասենք քարտեզները, սա է, նա է, այդ բոլոր այդ մոդելները, որ կան, որով երեխաները, հա, կարող է միտեղ մի հատ շենք են կառուցել, անունը ասել են հələ սա կլինի դպրոց, բայց հետագայում, չգիտեմ,
այդ թվերը պետք է նայել։ Պարոն Եղայան, այս անցած մի քանի օրերից մի օր Նիկոլ Փաշինյանը ելույթ ունենալով հայտարարեց, որ մենք այս ընտրություններով պետք է վերջ դնենք ռոբեսերժական մաֆիային ու նրանց արբանյակներին, այդ թվում նաև Գագիկ Ծառուկյանին, նրանք պետք է պատասխան տան քրեակատարողական հիմնարկներում եւ այլն։ Մենք հիշում ենք, որ թե ինչպես 2017 թվականի ընտրություններին ընտրակաշառք բաժանելու մեղադրանքով Գագիկ Ծառուկյանի նկատմամբ քրեական գործ հարուցվեց, նա անգամ կալանավայրում հայտնվեց ինչ-որ ժամանակ, բայց հենց այս տարի մոտ 2 ամիս առաջ նրան արդարացրեց դատարանը։ Նրան այո, որովհետև անձամբ նրա մասնակցությունը քննչական մարմինները չկարողացան ապացուցել, բայց նրա գործընկերները դատապարտվեցին։ Այո։ ԲՀԿ-ի համար փող բաժանելու համար, եթե չեմ սխալվում, էլի կամ ընտրակաշառք, իր գործընկեր, այդ նույն գործով անցնող մյուս անձինք, ովքեր մեղադրվում էին ընտրակաշառք բաժանելու մեջ, այ նրանք դատապարտվեցին։ Այո, իր մասնակցությունը անձամբ, դա գիտեք, կաշառքը ընդհանրապես եւ ընտրակաշառքը մասնավորապես շատ ինքը բարձր լատենտայնությամբ հանցակազմ է, ինքը ապա դրա ապացուցելը այնքան էլ եթե դու անձամբ ներգրավված ես այդ գործի մեջ ֆիզիկապես, եթե օղակները շատ են, կարող է այդ օղակի այդ շղթայի վերջում կանգնած մարդը այսպես խուսափի հետքերը ցույց տալուց, հա, կամ հետքերը թաքցնի, բայց այն մարդիկ են, այն էլ հոգա, անունները հիմա չեմ հիշի։ Նիկոլ Փաշինյանը անձամբ Ծառուկյանին էր, դա հայտարարությունը նաև վերաբերում ու ոչ միայն Ծառուկյանին, բայց այս անցած տարիների ընթացքում նաև Ծառուկյանը ճիշտ է որոշ ժամանակով նստեց, բայց հետո դուրս եկավ, այդ թվում նաև այլ մարդիկ, եւ արդյոք նշանակում է, երբ որ անցած ընտրություններում դուք երկաթյա մուրճ էիք ուզում ընտրողներից եւ այդ մուրճը ստացաք, այդ 5 տարիների ընթացքում այդքան էլ լավ չարդարացվեց դա։ Հատկապես դատաիրավական եւ այլ նման այլ համակարգերի։ Ես ասացի, որ մարդիկ դատապարտվել են, բացի այդ երկաթյա մուրճը գիտեք ինչի համար, այդ երկաթյա մուրճը մասնակցային եւ հնարավորինս հավասար պայմաններ ապահովելն են բոլոր քաղաքացիների համար։ Դուք ասենք կհերքեք, որ Գագիկ Ծառուկյանը այսօր հանրապետությունում կամ իրենք ընդհանրապես Գագիկ Ծառուկյան, Սամվել Կարապետյան, ով ուզում եք, ում եք ուզում վերցրեք, ասենք նախկին այդ մեծահարուստներից, ովքեր հիմա են մեծահարուստ, բայց ովքեր նախկինում բան էին, ահռելի ազդեցություն ունեին քաղաքական process-ների վրա, կարող էին քացով բացել, ասենք, ցանկացած նախարարության դուռ, իրանց ինչ-որ պահանջները թելադրեին, որովհետև իրանք ինչ-որ բաներ էին արել, ինչ-որ պայմանավորվածությունների մեջ էին իշխանության հետ, ամեն մեկը միտեղ իրար հետ թելերով, հաշիվներով կապված էին եւ այլ դուք համաձայն չեք, որ այդ ամեն ինչը չկա, դուք ինչ եք առաջարկում, որ այդ բոլոր մարդիկ ուղղակի ունեզրկվեին, դա ձեր առաջարկը չէ, դա տեղի չի ունենում, կոպեկ հետ է եկել, բա կոպեկ հետ է եկել, որ այսօր մեր պետական եկամուտները 50 քանի տոկոսով են աճել, 50 ավելի քան 50 մեր ընդհանուր ազգային հարստությունը 66 միլիարդ դրամ 66 միլիարդ դոլար, դա քիչ է, 66 միլիարդ դոլարը քիչ փող է, կներեք։ Դա ես նայում եմ ոչ միայն դատանի վճռով հետ բերված գումարները, այլ այն գումարը, որը դուք բյուջե, այսինքն հավելյալ մտած գումար, ոչ թե ընդհանրապես բյուջե մտած գումարը, այլ այն գումարը, որը չէր մտնի բյուջե, եթե հեղափոխություն տեղի ունեցած չլիներ։ Այսինքն պատկերացրեք, էլի, ասենք պատկերացրեք, ինչ օրինակ բերեմ, էլի, ասենք այսպես գետակը հոսում է, հա։ Դու չես կարող ամբողջ այդ հոսած ջրի հետևից գնալ եւ ամբողջը հետ բերել, բայց դու կարող ես դադարեցնել այդ կորուստը ջրի եւ ուղղել այն ճիշտ կարիքների համար, ճիշտ է, մենք դա ենք արել։ Այսօր իրենք կարող են թույլ տալ այն, ինչ նախկինում էին թույլ տալիս։ Այսօր իրենք, անկեղծ խոսենք, էլի։ Այսօր ամեն ինչ պետք է անեն օրենքով, կարգով, հարկերը վճարեն, եթե տենդեր են մասնակցում, նորմալ մասնակցեն, նորմալ հայտերը գրեն, որևէ քաղաքական պայմանավորվածության իրանք չեն կարող գալ այդ առումով։ Սովորական մեծահարուստի կամ հարուստի վարքագիծ պետք է դրսևորեն, բայց ես ուրիշ բան ասեմ։ Նրա հետևանքով, որ տնտեսությունը դարձել է ավելի մասնակցային, ավելի ու ավելի մեծ թվով մարդիկ են կարողանում հարստանալ։ Այսօր Հայաստանում հարուստ մարդկանց թիվը ոնց էլ որ կոչենք, կամ
միջինից բարձր եկամուտ ունեցող մարդկանց թիվը կամ միջինից բարձր շահույթ ունեցող մարդկանց թիվը ավելի շատ է, քան առաջ էր։ Այսօր մի կամայական մարդ, ձեզ լրիվ անծանոթ մարդ կարող է մի ինչ-որ գործ դնի եւ մի քանի տարի անց Հայաստանը օրինակ դառնա, ասենք, դոլարային միլիոնատեր։ Շատ կան այդպիսի մարդիկ Հայաստանում։ Առաջ նրանք բոլորը կլինեին ռադարի տակ։ Հա կարող է $1 միլիոն ժամանակ, ասենք, այտենց ձեռք չտային, բայց հենց մի քիչ ավելի, հենց ինքը մի քիչ էլ խոշորանա, անպայման կհայտնվի բանի ուշադրության կենտրոնում ոչ պետական մարմինների, այլ պետականությանը տզդուկի նման կպած այդ բանի արենախում եկամտա եւ շահույթախում այդ մարմինների նման կհայտնվեին ու կսկսեին իրանց փայը ուզել սանել նալ։ Դուք լսեցեք այդքան մարդու շփվում եք։ Դուք միտեղ լսել եք, որ մեկ ասի ինձանից եկել, ասենք, ին վրա նալոգ են դրել, ինձանից փայ են ուզում, ասում են, էսի կանես, ասենց կլինի, կարող է ինչ-որ միջին օղակում մի ինչ-որ, ես չեմ ասում կոռուպցիան Հայաստանում վերացել է ընդհանրապես, ես լսում եմ, որ ձեր թիմակիցը ձեր մեկ այլ Բարձրաստիճան թիմակցին մեղադրում է խաղադրույքների բիզնեսը ծաղկացնելու իր ներդրումն Հայկ Սարգսյանը ստերոյթին Ալեն Սիմոնյանի մեջ։ Ուզեք այդ հարցը քննարկենք։ Քննարկել չէ, բայց այդ ամեն ինչը պետք է ես չեմ կարծում, որ ես չեմ կարծում, որ պարոն Սիմոնյանը որևէ նման ներգրավվածություն ունի եւ դրա ոչ նշանները կան, ոչ առավել եւս ապացույցները։ Ընդհանրապես այս վերջին տարիներին ընդհանրապես ախր մենք ամեն ինչ պետք է նայենք աշխարհի հետ, հասկանում եք, մենք չենք կարող Հայաստան միայն վերցնել Հայաստանից մի ինչ-որ թիվ, ասել Հայաստանում, չգիտեմ, օրինակ եղավ, չգիտեմ, առատ տեղումներ։ Մենք պետք է նայենք, իսկ ընդհանրապես աշխարհում տեղումները շատացել են, թե քչացել, որ հասկանանք հայկական մեր ֆենոմենն է դա, թե համաշխարհային ֆենոմեն է։ Ընդհանրապես աշխարհում թիվը աճել է։ Այս օրենքի ընդունումից հետո նման բում եղավ մեր on-line այդ խաղադրույքների դեպքում։ Հետո միշտ չի, որ նշանակում է հետևանքով։ Միշտ չի, որ հետո նշանակում է հետևանքով։ Ընդհանրապես մարդիկ ավելի շատ մտան հեռախոսների մեջ։ Կյանքը 10 տարի առաջ էր ավելի շատ մարդ հեռախոսի մեջ ժողովրդական լեզվով ասած, թե հիմա է։ Մարդիկ ավելի շատ են սկսել օգտվել սոցիալական ցանցերից, հեռախոսներից, TikTok-ներից, Instagram-ներից։ Այդ տենդենսը ավելի է շատացել։ Մարդը հատուկ չի մտնում հեռախոսի մեջ, հատուկ խաղալու համար։ Մտնում է, հնդածս տեսնում է այդ գովազդները եւ այլ, որոնք մենք ուրեմն դրսում եղած գովազդները սահմանափակեցինք, չէ՞, բանը արտաքին գովազդները այդ on-line կազինոների սահմանափակեցինք, մի քանի այլ սահմանափակումներ, նույն պարոն Սարգսյանի մեկ այլ օրինագիծ ընդունեցինք, որով իրենց հարկումը ավելացավ, էլ ինչ է, այսինքն մենք որևէ խնդիր դες բան չկա, ընդհանրապես մենք որևէ խնդիր այդտեղ չունենք, եթե դա տեխնիկապես նույնիսկ հնարավոր է, եթե իմանանք, որ տեխնիկապես հնարավոր է, կարող ենք նույնիսկ մտածել ընդհանրապես այդ on-line խաղերը ընդհանրապես փակելու մասին, եթե տեխնիկապես դրա հնարավորությունը լինի եւ դուք ասեք, տնտեսագետները իրենց համապատասխան, այդտեղ որևէ քաղաքական հայեցողություն այդտեղ չկա։ Այդ ոլորտը դիտարկվում է որպես սովորական եւս մի ինչ-որ բիզնեսի ճյուղ եւ իրանց նկատմամբ դա միֆ է, որ ինչ-որ առանձնահատուկ վերաբերմունք կա, սակայն կա, ինչի պետք է լինի ընդհանրապես։ Եթե դուք եք ակնարկում, որ այնտեղ կան մարդիկ, որոնք գոհ են մեր իշխանությունից, կներեք, իսկ ով գոհ չի։ Իսկ որ ոլորտը գոհ չի, որ մի խոշոր գործարարն է, որ մի չեմ ասում այդ օլիգարխները, այլ որ մի խոշոր գործարարն է, դուք հենց մոտ գնացեք, դուք շփվեք մարդկանց, որ օրինակ դժգոհ է։ Չէ, ես կարող եմ վերել զուտ Հանրապետական միջազգային ինստիտուտի հարցումները, որոնց հարցումների համաձայն Ռոբերտ Քոչարյանը, Գագիկ Ծառուկյանը, Սամվել Կարապետյանը եւ այլ ուժեր միասին վերցրած, բավական ճիշտ է, նրանք երկրորդ, երրորդ, չորրորդ եւ այլ տեղերում են, բայց միասին վերցրած ընդդիմադիր ձայները բավականին շատ են, այսինքն դժգոհություն։ Բայց չլինեին ձայներ։ Դուք ինչ եք ուզում, Հուսեին Կորյալ, ես խոսում բիզնեսների մասին։ Չէ, դուք ակնարկեցիք այդ խաղային բիզնեսը։ Ես ասում եմ, իսկ ռազմարտունաբերողները, գնացեք ռազմարտունաբերողների մեջ հարցում արեք։ Հələ մի հատ գնացեք, օրինակ, չգիտեմ, շինարարների մեջ հարցում արեք։ Գնացեք խոշոր ներկրողների մեջ, արտահանողների մեջ, մի հատ ոլորտ ընտրեք, բանը գյուղատնտեսությամբ, բանը ինտենսիվ գյուղատնտեսությամբ զբաղվող ջերմոցներ դրած մարդկանց,
Այդքան օգտվում են այդ պետական ծրագրերից, ասենք, չգիտեմ, ֆերմաներ ունեցող մարդկանց, նկատի ունեմ, հասկանում եք, մենք պետք է հասկանանք, որևէ երևույթ ինքը ընդհանրապես վերաբերում է բոլոր ոլորտներին, ոչ թե ընտրենք այդ ոլորտներից մեկը, ասենք, այս մարդը ձեզանից շատ գոհ է, շատ է, բոլորն էլ մեծ մասը իրանց գոհ են, ուրախ են։ Այն ժամանակ իրանք կկարողանային այդքան ազատ բիզնես անել, կմտնեին կողքից բանից Սևով սպիտակով կամ հարկայինը կգնա կճնշել կամ բանը թաղային խուժանը, չգիտեմ, բաները շատերն են գո ձեր թվարկած բոլոր ոլորտները ըստ երևույթին իրանց աշխատակիցներով 100,000-ավոր ձեզանից գոհ են այդ դեպքում ինչու է ձեր վարկանիշը ոչ թե 26-25% ընտրությունների հետ կապված եւ ոչ թե 40-50 կամ ինչպես դուք եք ասում սահմանադրական մեծամասնություն, որը 60%-ից ավելի է։ Տեսնեք, ես ընտրություն ով է ասել։ Այդ վարկանիշ ասվածը, չէ, վարկանիշ ասվածը լեգիտիմ, որին մենք ծանոթ ենք։ Ուրիշ այլպես չէ, դուք լավ չեք նայել IRA-ի հարցումները։ Դուք վերցրեք IRA-ի հարցումներում այն մարդկանց, ովքեր ասել են, որ ձայնը ստալու եմ այս կամ այն ուժին։ Այս կամ այն ուժին։ Հիմա վերցրեք այդ ամբողջ թիվը եւ տեսեք այդ թվի մեջ, ասենք թե մերը կլինի ընդհանրեն 30% վարկանիշ։ Այն մյուսինը կլինի 10%, այն մյուսինը կլինի, չգիտեմ, 5%, այն մյուսինը կլինի 2%։ Այս բոլոր թվերը գումարեք իրար, կլինի, չգիտեմ, այնտեղ 47, 48, 50 եւ այլն, դուք այդ 50-ի մեջ նայեք, թե ինչ համամասնություն ունի, օրինակ 30-ը, կամ 28-ը, կամ 27-ը։ Այդպես է որոշվում։ Վարկանիշ ասվածը դուք ո՞նց եք չափում։ Դուք վերցնում եք հարցին պատասխանածների թվի մեջ եք, թիվն եք, չէ՞ նայում։ Բայց ամբողջի մեջ է, բայց քանի մարդ չի պատասխանում հարցին, քանի մարդ չի գնալու ընտրության։ 40-50%։ Հիմա կգա ընտրություն, այսինքն դες ինչ ա տում 25% կամակերում։ Ցես տենց է թվում։ Չէ, 25 կամ 30%-ը հարցվածներից, նրանց ովքեր որ եւ դա հարցվածներից տրամաբանությամբ տարածվում է ընդհանուրի վրա։ Չէ, ոնց է տարածվում, բայց չգնացողը հարցնեն, ըստ երևույթին նրանց մեջ էլ նույն պատկերը կլինի։ Այո, բայց դուք պետք է հարցին չպատասխանածների եւ չկողմնորոշվածների թիվը հանեք, չէ՞ որ նրանք չկողմնորոշվածը վերջում կողմնորոշվելու է։ Իսկ չպատասխանածը կամ կգնա ընտրության, կամ չի գնա։ Երկու դեպքում էլ բոլոր գնացողները մի ինչ որ ձևով, այսինքն կամ մեզ կընտրեն, կամ նրանց կընտրեն այն համամասնությամբ, որով պատասխանողներն են ասել։ Այսինքն դուք այդ թիվը պետքա ընդհարցակեք, տարածեք ամբողջի վրա ձեր ասացի նման։ Բայց ոչ թե վերցնեք ընդհանրապես հարցվածներից, ասեք հարցվածից 100-ից 30-ը ասելա, որ ձեզ է ընտրելու։ Այո, 100-ից 30-ը ասելա, որ մեզ է ընտրելու։ Եվ եթե 100-ից 50-ը գնա ընտրության, դուք պետք է նայեք 50-ի մեջ 30-ը քանի տոկոս է անում։ Այդպես պետք է նայեք, այդպես է որոշվում ընտրության արդյունքը։ Շնորհակալություն, պարոն Եղոյան, եւ մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ ԱՄԵԿ+-ի տաղավարում էր Ազգային ժողովի եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ եւ քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավոր Արման Եղոյանը։